Ողջույն, հարգելի հայրենակիցներ։ Մոտ 6 ամիս առաջ ես ստեղծեցի Արմենիա 2026 շարժումը, որով փաստորեն ազդարարեցի իմ մուտքը քաղաքականություն։ Այս ամիսների ընթացքում մենք անցել ենք բավականին երկար և արժեքավոր ճանապարհ։ Վերլուծել ենք մեր պետության ներկան, խոսել ապագայի մասին և ձևավորել գաղափարական հիմքեր, որոնք կարող են դառնալ նոր ազգային վերածննդի հիմք։ Այժմ այս փորձառությունից ելնելով եկել եմ մի հստակ եզրակացության. հետագա քաղաքական ճանապարհը պետք է շարունակել ավելի կազմակերպված, հստակ նպատակներով և ինքնուրույն ձևաչափով։ Եվ հենց այդ պատճառով ես նախաձեռնել եմ ազգային գաղափարների հիման վրա գործող նոր կուսակցության ստեղծումը, անվանելով այն «Հայկական ճանապարհ»։ Այո, սա լինելու է այն քաղաքական ուժը, որը կգնա մեր ժողովրդի իսկական հայկական ճանապարհով, արժանապատվությամբ, ուժով և հավատով։ Սիրելի ընկերներ, դիմում եմ ձեզ, բոլոր նրանք, ովքեր կիսում են այս ամիսների ընթացքում իմ կողմից ներկայացված գաղափարներն ու տեսակետները ու ցանկանում են իրականում մասնակցել մեր երկրի ապագայի կերտմանը, հրավիրում եմ միանալ մեր նախաձեռնությանը։ Նոյեմբերի 30-ին Երևանի Արմենիա մայրօդ հյուրանոցում տեղի կունենա «Հայկական ճանապարհ» կուսակցության հիմնադիր համագումարը։ Ցանկացողներին խնդրում եմ գրանցվել՝ անցնելով ներքևում նշված հղումով։